Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, չգիտեմ ինչու մտքովս անցել է կանխատեսել։ Մարդիկ կան, որ շատ սիրային մոգություն են պատվիրում, կախարդություններ և այդ պահին չեն էլ մտածում հատակ գլխով հետևանքների մասին։ Մարդիկ կան, մահվան գրեր են պատվիրում, որովհետև չարությունը, ատելությունը, հա, մարդու մեջ այնքան շատ է, միգուցե մտածում են, որ դա գին չունենա։ Եկեք տեսնենք արդյոք ովքեր ինձ դիտում են, ովքեր, այսինքն սա վերաբերվում է այն անձանց, ովքեր որ այդ գործողությունները անում են, սիրո հետ է կապված լինելու, կարծում եմ, ով որ արել է, որովհետև ռիցեր կուբկովը մեկը հաշտվելու համար կարող արած լիներ, մեկը որ հետ գալու համար, հա, և այլը։ Եկեք տեսնենք, ովքեր որ այդ գործողությունն արել են, ուշադիր նայեք, այստեղ ես խառնում եմ։ Տեսնենք արդյոք ձեր պատվիրած կապերը, թուղթուգրերը, մահվան գրերը ձեզ վրա արդյունք են թողելու հետադարձ երեք անգամ մեծ ուժով, թե ոչ հետագայում։ Այո, իհարկե, այո, որովհետև ուրիշի տունը քանդելը դա ձեզ վրա դորդուբեշ է նստելու, страшный судն է եկել, Պլուտոնը, որը գալիս է քանդում է քո ծրագրերը, հա, և այստեղ ինչ ցանկանում էիր, դա կարող է գալ և խփել քո ընտանիքին։ Այդպիսի գործերը երբ պատվիրում եք, հա, տեսնում եք, ունեք երեխաներ, այստեղ երեխաները, տեսնում եք, հա, տղա և աղջիկ վազվզում են, խաղում են, երբ ամեն ինչ լավ էր ձեր մոտ, և այստեղ մենք տեսնում ենք страшный суд։ Այսինքն վերին ուժերը խփում են, որպեսզի որոշները տառապեն, հենց երեխաներին է խփում, որպեսզի դուք հասկանաք, որ դա ունենալու էր այդ ցավոտ գինը, հա։ Տեսնենք, էլ ինչ գին է ունենալու ձեր պատվիրած մահվան գիրը, թուղթուգրերը, կապերը, պριվառոտներն ապագայում ձեզ համար։ Ովքեր արել են այս գործերը։ Ինչպիսի արժեք կնստի ձեզ վրա հետագայում ձեր պատվիրած մահվան գրերը, թուղթուգրերը և գործողությունները։ Հիմա ես ձեզ ցույց կտամ երեք քարտ էստեղ, երեք քարտ։ Ահա։ Տղամարդու հետ է կապված լինելու։ Տեսնում եք, սիրո հետ է կապված լինելու, արժանի ձեզ այն ամենի համար, ինչ դուք արել եք մարդկանց գլխին, և ձեր վարդագույն ակնոցները բավականին ցավոտ ձևով կբացի ձեր աչքերը, հա, այն հույսին, որ դուք մտածում եք, ուրախացել եք, ձեր մոտ ամեն ինչ լավ է լինելու։ Ցավոք սրտի, եթե ամուսնացած տղամարդու համար էիք արել, ավելի ցավոտ է լինելու ձեզ համար, ինչու, որովհետև սիրում է կարգ ու կանոն հաստատել և պատժել արարիչը ըստ արժանվույն։ Եվ ձեր այդ մանկական երազանքները երբեք չի կատարվի, չի կատարվի, ինչու տեսնում ուրախանալ ուրիշի դժբախտության վրա, ստեղ երեխաներին կարող է խփել, որ շատ էիք ուրախացել, հա, դե տես, ուրախացի, տեսնեմ ինչպես ես ուրախանում։ Լինելով եռյակ հարաբերություններում, տեսնում եք, գաղտնի ամեն գործողություններ անելով, դա կարմիչսկի է ձեզ գալու որպես պատիժ, շատ մարդկանց մոտ երկար ժամանակով։